մեր աստղերը այսօր ունեն կարիք տաղանդավոր լինել։ Դա թույլ չի տալիս ինձ ստեղծագործել։ Երևալ նշանակում է չստեղծագործել։ Կյանքի ընթացքում դու սկսում ես քեզ չպետքական բաներից հրաժարվել։ Վարդան Զադոյանի բարևը փող է։ Առանձին ինստիտուտ է, մարդ, որը զբաղվի այն մարդկանցով, որոնք ստեղծագործում են։ Միջակության համար տաղանդի լռությունը դա դաշտ է բղավելու համար։ Տաղանդը վեհ է ու հպարտ, անտաղանդներն են կոտրում պատ։ Տաշած քարը գետնին կմնա, լույսը վառիր, դիտեք այս կիրակի ժամը 21-ին Երկրի եթերում։